Այսօր վարչական դատարանը մերժեց Բարև Երևան Դաշինքի Երևանի ավականու ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու պահանջով հայցը, դատարանն այն համարեց անհիմն։ Բարև Երևան Դաշինքի լիազոր ներկայացուցիչ Լուսինե Պետրոսյանի համար այս որոշումը անսպասելի չէր։ Նրա խոսքերով դատարանի մոտեցումներից իսկ արդեն պարզ էր, որ իրավախախտումների քանակը հաշվի չի առնվելու։ Պետրոնական ընտրական հանձնաժողովը իր որոշումը կայացնելիս հեվում է միայն ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների որոշումների վրա։ Թե ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների որոշումները որքանում են արտացոլում իրականությունը կամ որքանում են աղավաղում իրականությունը, ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի դա քննարկման առարկա չէ։ Ի պատասխան Լուսինե Պետրոսյանի դիտարկման ԿՀ քարտուղար Արմեն Սմբատյանը նշեց, որ Բարև Երևանի ներկայացրած 1000 էջանոց ընտրախախտումների ապացույցները արդեն քննվել էին ընտրական հանձնաժողովներում, որոշումներն էլ կայացվել էին։ Դրա միջոցով ֆոն ստեղծել է, դա հարիր չի համենայնպես քաղաքական ուժի, որովհետև վերվել էր բոլոր օրինակ 464 տեղամասերի գրանցամատյանների պատճենները։ Արմեն Սմբատյանը վստահեցնում է, որ ընտրական հանձնաժողովները ընտրական խախտումները դիտարկում են ընտրությունների վրա ազդեցության տեսանկյունից։ Նա հավաստիացնում է, որ դատարանը նույնպես այդ սկզբունքով է առաջնորդվում, Բարև Երևանի ներկայացուցիչը բոլորովին այլ կարծիքի է։ Եվ այդ բոլոր խախտումները մի կողմ թողնելով ասել, թե չեն ազդել ընտրությունների արդյունքների վրա, բնականաբար ոչ մի բանականության ու ոչ մի բարոյականության չի համապատասխանում։ Բարև Երևանը պատրաստվում է նույն փաստերը ներկայացնել ոստիկանություն, պահանջելով սկսել հետաքննություն։ Մարիանա Գալստյան, Արթուր Ղահրամանյան, IPFE։